Մեկ րոպե մտածենք ու անցնենք նրա կյանքի հետաքրքիր պատմություններով։ Նա ծնվել 1963 թվականի փետրվարի 17-ին Նյու Յորքի Բրուքլին թաղամասում։ Տարիներ անց ընտանիքով նրանք տեղափոխվեցին Հյուսիսային Կարոլինա, որտեղ որ երեխան անընդհատ խաղում էր բասկետբոլով։ Ամեն անգամ եղբոր հետ խաղալուց և պարտվելուց հետո նա ավելի էր մեծ ուժ հավաքում, ավելի շատ էր աշխատասիրությամբ լծվում և փորձում, որ հաջորդ անգամները հաղթի նրան։ Նա ընդամենը 15 տարեկան էր, երբ դպրոցում կազմակերպել էին բասկետբոլի առաջնություն։ Տղան շատ էր աշխատել և շատ էր սպասել այդ օրվան, որ ինքն էլ պետք է արդեն ներգրավված լինի այդ թիմում։ Եկավ օրը, երբ ցուցանակներում կախեցին այն մարդկանց անունները, ովքեր որ մասնակցելու էին հենց այդ մրցումներին։ Առաջին օրը նայելուց հետո նա չի գտնում իր անունը։ Երկրորդ անգամ էլ է նայում և այդպես էլ նրա անունը չի հայտնվում այդ ցուցակում։ Տղան ընկճված հետ է վերադառնում տուն, փակում իր սենյակում, օրերով լաց է լինում, բայց և այնպես հասկանում է, որ նա եթե չի ընտրվել դպրոցական ցուցակներում, ապա նա դեռ շատ ու շատ աշխատելու տեղ ունի, և մեկ մերժումը փոխում է նրա ամբողջ կյանքը, իսկ մարդիկ դեռ տարիներ հետո լսելու էին նրա անունն ու կապեին այն հաղթանակի հետ։ Իսկ դու, եթե գիտես նրա անունը, կարող ես գրել մեկնաբանություն, իսկ եթե ոչ, սպասիր մաս երկուսում և ես կպատմեմ նրա մասին, թե նա ով է։ Հետևեք էջին, որտեղ առջևում սպասում է շատ հետաքրքիր վիդեոներ։